Հայաստանում ավելի պրո հայկական եւ պրո Ղարաբաղյան դիրքորոշում ունեցող կառավարություն երբեք չի եղել։ Եվ որպես դրա համար փաստարկ ես նշեցի, որ առաջին ղեկավարն եմ Հայաստանի Հանրապետության, ում որդին զինվորական ծառայությունը անցնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Բայց ես դրա համար չեմ ասում, դրա համար չեմ ասում, երեկ երեկոյան ժամանակ ունեի, մի քիչ ուզում էի հետևեի ինչ է կատարվում համացանցում, եւ զարմանքով նկատեցի մի այսպիսի բան, որ այդ իմ հայտարարությունների վերաբերյալ սենց վերնագրեր են, շահարկումներ, էժան շահարկումներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Շատ պարզ բան եմ ասել, ասել եմ Հայաստանի առաջին ղեկավարն եմ, ում որդին ծառայում է Լեռնային Ղարաբաղում։ Եվ բնականաբար այս շարքում նկատի եմ ունեցել Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ ես, եւ Սերժ Սարգսյանը տղա չունի եւ բնականաբար տենց ասելով նկատի չհասկացա ինչի ակտիվացա, իրոք ես փաստն եմ արձանագրում, ոչի բան նկատի չունեմ, ես նկատի ունեմ ծառայությունը։ Եվ գրել են, որ ինչպես կարելի այդպես ասել։ Ես գիտեմ նաև, որ Լևոն Տեր-Պետրոսյանի որդին այո ծառայությունը անցել, եթե չեմ սխալվում, Շամշադինում, եւ վերնագրեր տեսա, մեկնաբանություններ, Ռոբերտ Քոչարյանի որդիները ծառայել են, հայի դեպ, ես չհասկացա, մեկ էլ Արցախի, Ղարաբաղի իշխանության ներկայացուցիչներն էլ էին արձագանքել իմ հետ ասածին։ Ես ընդհանրապես վերջին օրերին անկեղծ ասած լավ չեմ հասկանում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանության ներկայացուցիչների ակտիվությունը։ Բացարձակապես չեմ հասկանում, այդ ինչ են ակտիվացել եւ ինչ են տարբեր մեկնաբանություններ անում եւ ինչ են փորձում որևէ ձևով խառնվել եւ իրենց ներկայությունը ցույց տալ Հայաստանի խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի ընթացքում։ Ես ասեմ, որ շատ հարցեր ունեմ դրա կապակցությամբ, եւ այդ հարցերը անպայման կքննարկեմ Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանի հետ։ Իսկ մինչ այդ ես պարոն Սահակյանին հորդորում եմ, որ կարգի հրավիրի իր կառավարության ներկայացուցիչներին եւ իրանց ուղարկի իրանց աշխատանքով զբաղվելու։ Եվ իրենք առիթ անառիթ իրանց մեկնաբանություններով թող չհասկացա, որ Ղարաբաղի նախագահի մամուլի խոսնակը օրո մեջ իմ ասածի վերաբերյալ մեկնաբանություն է տալիս, այ քեզ բան։ Բա պատկերացնում եք իմ մամուլի խոսնակը Ղարաբաղի հայտնի եւ անհայտ իրադարձությունների վերաբերյալ մեկնաբանություններ տա, դուք հասկանում եք դրա հետևանքը եւ արդյունքը ինչ կլինի։ Սթափվեք հարգելիներս եւ զբաղվեք ձեր աշխատանքով։ Իհարկե այն ինչ որ տեղի ունեցած ձեզ հետ կքննարկեմ ես անպայման, բայց ընտրություններից հետո անպայման կքննարկեմ, իսկ մինչ այդ ասում եմ, զբաղվեք ձեր գործով։ Հա ասում են, վայ, շահարկում, էժան, նախընտրական շահարկումներ, Ռոբերտ Քոչարյանի որդիները։ Ինչ Ռոբերտ Քոչարյանի որդին է, ես պաշտոնական տեղեկանք եմ ուզել Ռոբերտ Քոչարյանի որդիների ծառայության վերաբերյալ։ Եվ հիմա պաշտոնապես ասում եմ, որ այո, Ռոբերտ Քոչարյանի երկու որդիները ծառայել են Երևանում, ոչ մի գիշեր չեն անցկացրել որևէ զորամասում, ծառայել են Պաշտպանության նախարարության վարչական մասում, մյուս որդինը ծառայել է որպես վարորդ, ձևակերպված է եղել որպես վարորդ, պետական ավտոն դրել են տակը, որտեղ ուզեցել է գնացել է պետության բենզինի հաշվին, ավտոյի հաշվին եւ այլն եւ այդպես ամենջի հաշվին։ Այդ ինչի է տենց ոգևորվել։ Ես որ մի բան ասում եմ, գիտեմ ինչ եմ ասում։ Ու եթե որևէ մեկը իմ ես ասածը կասկածի տակ դնի, փաստերով եւ փաստաթղթերով կապացուցեմ։ Հիմա չեմ ուզում ձեզ ծանրաբեռնել, այդ փաստաթուղթը հեռախոսից մեջ է։